Ողջունում եմ բոլորիդ, ուրեմն երեկվա տեսանյութն եմ շարունակում, կապված Bybit-ի նոր LaunchPool-ի հետ, ով չի նայել, անպայման նայեք և շուտով ընդամենը մի քանի րոպեից մենք կսկսենք մեր LaunchPool-ը, նոր LaunchPool-ը, Smile token ենք staking անելու և ստանալու ենք այդ token-երից նվեր։ Ուրեմն խնդրեմ, ես իմ Telegram-ն ալիքում միշտ թողարկում եմ նորություններ կապված ակտուալ տարբերակների հետ գումար աշխատելու և սա առանձին լրիվ ռուբրիկայա կապված LaunchPool-ների հետ, ուրեմն ժամանակ չեն կորցնում, քանի որ 2 րոպե է մնացել մեր ուրեմն LaunchPool-ի սկսելուն և ես դաժե մի վարկյան չեմ ուզում ժամանակ կորցնենք, ուրեմն 1 րոպե 45 վարկյան է մնացել այս տոկենին մասնակցելու համար, ցույց եմ տալի ինչպես եմ ես իմ գումարները staking անում և ուրեմն ստանալու ենք Smile token, որը արդեն 6-7 օրից արդեն լիստինգ է լինելու և կարող ենք արդեն վաճառել և ունենալ ինչ-որ որոշակի եկամուտ։ Սա ասեմ, որ առանց ինչ-որ ռիսկերի է կատարվում և իմ գումարները ես հենց ուղարկում եմ դեպի այս ճանապարհը, որովհետև տեսնում եմ, որ առանց ռիսկերի կարելի է վաստակել։ Հիմա ուրեմն ես ունեմ նաև տոն, բացի դոլարից 464 դոլար ունեմ, դրանից բացի 11 տոն ունեմ, հիմա այդ 11 տոնը մենք պետք է նախ մի հատ սպոտում ուրեմն վաճառենք, սարքենք դոլար, որպեսզի հենց դոլարով մենք մուտ գործենք այդ ամեն ինչի մեջ։ Так, հիմա մի հատ ուրեմն սպոտում նախ պետք է մենք խնդրեմ այստեղ տոն USDT, խնդրեմ տոն USDT մի հատ վաճառենք նախ մեր ուրեմն տոնները, так, նախ պետք է գումարը փոխանցենք, սեղմենք transfer, խնդրեմ 1 րոպե, ընտրում ենք, так, խնդրում ենք funding, unfunding trading և 11 տոն փոխանցում ենք և հիմա ուրեմն կտեսնեք ինչպես է այս ամեն ինչը կատարվում, խնդրեմ 11 տոն այստեղ եկավ արդեն և հիմա արդեն որոշում ենք, խնդրեմ 11 տոնին ես կստանամ ուրեմն, եթե 4.92-ով վաճառենք, հենց այդքան է հիմա կուրսը, սել ենք տալի և սել տոն, վերջ, վաճառեցինք, հատ թարմացում տանք և այո, վաճառեցինք, թե ընգավ ստեղ ներքևի հատվածում, չէ, վաճառվեց ոնցոր, տակ մի հատ թարմացում տանք, սեղմենք տրանսվեր, հիմա արդեն unfunding-ից պտի, խնդրեմ 54 դոլար արդեն հասնելիա, որպեսի փոխանցվի, խնդրեմ 518 դոլար մենք հիմա գումար ունենք, ես հիմա արագ եմ անում, որովհետև ժամանակ չկա, նաև TRX ունեմ մի քիչ, դա էլ եկեք փոխանցենք, 50 TRX, խնդրեմ սա նույնպես մի հատ ուրեմն փոխանցենք, так, և նորից գնենք, 8 դոլար կազմում է, տրոնը կստացի թանգացել է TRX-ը, այն վաղ դիմանայի լավ կպահեի անկեղց, խնդրեմ, так, TRX ենք ընտրում, TRX USDT, խնդրեմ, 0.17 է դարձել, շատ ուժեղ է ինքը գնում, անկեղց, չէի սպասում, որ ինքը սենց գարագնա առաջ, լավ, ինչ որ այա, խնդրեմ, վաճառեցինք նույնպես, և հիմա տրանսվեր ենք տալի, այստեղից 8 դոլար փոխանցում ենք մեր հաշվին նորից, և ընդհանուր 527 դոլար ես ունեմ հասանելի, որոնք կարանք օգտագործենք staking-ի համար։ Ուրեմն մտնում ենք LaunchPool բաժին, ինչպես ենք մտնում, կարակ սեղմեք ստեղ trade, SpotX և LaunchPool։ Վերջ, մտնում եք և հիմա Smile token-ը ongoing է գրած, այսինքն հենց հիմա կարանք stake անենք, բացվել է, խնդրեմ։ Սեղմ ենք stake to earn, կա MNT pool, MNT-ով կարակ ներդրում կատարեք, MNT token գնեք և MNT-ով ներդրում կատարեք, ես ընտրում եմ USDT-ով, ինձ շատ է ձեռնտու առանց ռիսկերի, կստացի, ով ռիսկեր չի սիրում, առանց ռիսկերի ստաբիլ ձեր եկամուտը կարակ ֆիքսեք հենց USDT-ով։ Սեղմ ենք stake to earn, և ստեղ կարող ենք ներդրում կատարել 100 դոլարից միջև 2000 դոլար ամեն էջի վրա, եթե դուք ունեք մի քանի էջ, եթե ունեք ավել գումար, հա 2000-ից ավել գումար, դուք կարակ մի քանի էջով օգտվեք, այնպես որ ոչ մի խնդիր, խնդրեմ 527 դոլար հիմա տեղադրում ենք, տակ 527 դոլար եկեք ֆիքսենք, սեղմենք confirm և 527 դոլար մենք արդեն staking-ի վրա դրեցինք, խնդրեմ, վերջ, 527 դոլար գումարը գնաց staking-ի վրա և արդեն հասնելի է ու
24 ժամից, չէ, 24 ժամից չէ, կներեք, միջև ամսի 5-ը, սենց ասեմ, միջև ամսի 5-ը իմ տոկենը, իմ staking ավելի ճիշտ աշխատելու է։ Վերջ, այսինքն ամեն 24 ժամում եք մենք մեր տոկենները ստանալու ենք, մեր տոկեն, smile տոկենները եւ մեր գումարները ստեղից չեն կորչում եւ հնարավոր չի ընդհանրապես կորչեն, դաժան նույնիսկ եթե դուք մոռանաք այս ամենի մասին, ինքը ավտոմատ 7 օր հետո վերադառնալու է ձեր հաշվի վրա։ Так, հիմա եթե մտնեմ իմ հաշիվ, ստեղ funding account, խնդրեմ, այստեղ 2 դոլար է մնացել, բայց ինքը իմ հաշիվների մեջ ցույց է տալի, որ LaunchPool-ի վրա ես ունեմ 527 դոլար, որոնք ինձ արդեն գումար են բերում։ Եվ ստեղ մասնակիցների թիվը կարող եք տեսնել, օրինակ այս պահին արդեն 10000 հոգի, ուրեմն մասնակից կա այս տոկենին, ովքեր մասնակցում են, 4800 հոգի MNT-ով է մասնակցում, 10917 հոգի, ուրեմն USDT-ով, խնդրեմ, 11000, ու ամենաակտիվները հենց միանում են ամենա սենց սկզբից, որպեսի վապշե բաշ թողան, խնդրեմ, staking-ը իրականացվելու անդամենը 5 օր, ցավոք սրտի շատ քիչ է, բայց ամենակարևորը, որ գումար ստանալու ենք։ Եվ staking-ի այդ գումարները մենք ստանալու ենք արդեն մի քանի ժամ հետո, նոր փոփոխություններից հետո, նոր թարմացումներից ավելի ճիշտ հետո, այն ժամանակ ընդհանրապես այս LaunchPool-ներին մասնակցելու ժամանակ մենք մեր տոկենները, այսինքն այդ դոլյան մեր, ստանալու ենք 48 ժամ հետո, 48 ժամ հետո սկսելու էր եւ ամեն 24 ժամում եք ստանալու ենք գումար։ Այսինքն առաջին ձեր գումարները ստանալու եք 2 օր հետո, իսկ հիմա փոխել են, ավելի հեշտ է իրականացվում եւ դաժը միջև մանետայի, այսինքն տոկենի շուկա դուրս գալը մենք ստանում ենք իրենց տոկենները եւ արդեն շուկա դուրս գալուց հենց լիստինգին կարող ենք վաճառել։ Բավականին բարձր գնով, ավելի ձեռնտու ատենց, քան օրինակ լիստինգ ա եղել, լիստինգից հետո բնականաբար լինում է, որ նվազում է նաև կուրսը, այնպես որ ինձ թվում է այս բարեփոխումները դեպի պլյուս են գնում բոլորիս։ Так, խնդրեմ, այսինքն 5 օր է մեր staking-ը աշխատելու, ես ժամանակ առ ժամանակ կկիսվեմ իմ արդյունքներով, կտեսնենք ինչքան տոկեն եմ ես ստացել, ամենայն դեպս արդեն 527 դոլար ունեմ իմ կապիտալի մեջ, կարելի ասել, եթե դուք չեք նայել իմ նախորդ տեսանյութերը կապված, ուրեմն LaunchPool-ների հետ կարող եք նայել, ես օրինակ երեկվա նկարած տեսանյութի ժամանակ, ուրեմն 474 դոլար ունեի, հիմա էլի եմ ավելացրել, հենց քնից հելա ավելացրեցի իմ կապիտալը, 527 դոլար սարքեցի, որպեսի էլ ավելի արագ, էլ ավելի շատ գումար վաստակեմ եւ այս ամեն ինչը պասիվ կերպով։ Ով որ ուզում է միանալ, կարաք միանաք, ես ցույց տվեցի նաեւ ինչպես եմ իմ մնացած օրինակ տոկենները վաճառում, դոլար սարքում, որպեսի մասնակցեմ այսպիսի LaunchPool-ներին, որտեղ ռիսկեր ընդհանրապես չկան, ժողովուրդ, ոչ մի ձև դուք չեք կարող ձեր գումարները կորցնել, այստեղ մի ստրատեգիա աշխատում, ինչքան շատ գումար ունենաք, այնքան շատ կարող եք գումար ստանալ այս տոկեններից, հա։ Տոկենները կարան հետագայում ավելի թանկանան, կարաք միանգամից վաճառեք, դա արդեն դուք եք որոշում, համենայն դեպս Bybit բիրժան մեզ տրամադրում է հնարավորություն վաստակելու գումար առանց ինչ-որ ռիսկերի, իսկ դա ուղղակի բաց դոնել պետք չի։ Եթե այսքանը բաժանորդեք մեր ալիքին, միացեք մեր Telegram-ան ալիքին, որպեսզի բաշ տողնեք ոչ մի նորություն, ես շատ ակտիվ հետևում եմ բիրժաներին այս պայդրությամբ, եթե Bybit-ում գրանցված չեք, գրանցվեք, վերիֆիկացիան անցեք, եթե ունեք լիցքավորման խնդիր, ուզում եք գումար լիցքավորեք, բայց չգիտեք ոնց, կարա կապվեք ինձ հետ, ես ձեզ ձևերը ցույց տամ, բայց ինձ թվում է կհասկանաք, որովհետև շատ-շատ հեշտ ամեն ինչ, ու մարդ ենք, սյուրավնո, եթե կարիք լինի, կարա գրեք, շնորհակալություն, հաջողություն։